Բարիերեկո բոլորին, եթերում տանը լայվա դոկումենտալ շոուն է, եւ ես այստեղ եմ, որպեսզի միանամ տարբեր հետաքրքիր մարդկանց։ Եվ այսպես, ինձ քիչ անց միանալու է մարդ, ով հորինել է ամանորին թանկ արաղիշի մեջ էժանը լցնելու ավանդույթը, Ռոբերտ Մարտիրոսյան։ Իսկ հետո շատ սիրված, շատ տաղանդավոր, շատ հրաշալի երգչու և մարդ Սոնա Ռուբենյանը, օպա։ Շնորհակալություն, իսկ հիմա եկեք միանգամից հավեսով զանգարենք ընդմիշտ վերանորոգման մեջ գտնվող Ռոբերտ Մարտիրոսյանին։ Hey, Robert, ողջույն, Գարիկ, ողջույն, ինչպես ես? Շատ լավ եմ։ Ես էլ եմ լավ, որտեվ վայելում եմ ես չիպսելայի 3D Hello Panda ձողիկները և հիշում եմ իմ մանկությունը։ Լուրջ, այս ընկել եմ մանկությանս, իրոք մանկությանս գիրկն եմ ընկել, որովհետև սա է իմ մանկությունը։ Այսինքն մանկություն, որ ունեցել ես, թե մանկություն, որ այդպես էլ չունեցար։ Չէ, ես շատ լավ մանկություն եմ ունեցել, այդպիսի վատ բաներ մի ասա, ու իրոք։ Բայց ես ուզում եմ ասել, որ ձողիկները ոչ մի փոքրիկի չի հերիքում, իսկ ես հերիքել ա փոքր ժամանակ, թե որ հիմա շատ ա ուտում ես, դրա համար ես վերապրում այդ պահը։ Այո, վերապրում եմ, որովհետև ես Hello Panda-ն իրոք ինձ տանում է մի 30 տարի դեպ իմ մանկություն, բակ, չարաճճի խաղեր, սենց զիլյոնկայոտ ոտ, կեղտոտ արմունքներ։ Եվ դու փոքրիկ փորով պանդա։ Չէ, լա, փորով չէ, այն ժամանակ աչքերի տակը սև։ Հիշում ես, մի անգամ իրար հետ տեստ արեցինք, որ պարզենք դու ինչ միրք ես։ Հա, պարզվեց բանան եմ, հիշում։ Հա, պարզվեց բանան ես, այո։ Հիմա մի հատ արի տեստ անենք, պարզվի ինչ կենդանի ես։ Եթե պարզվի կապիկ ես, քեզ կուտես, էլի։ Արի։ Ուրեմն, ահա, սխմեմ։ Գնաց։ Եթե հնարավորություն ունենայիր, ինչ-որ մի հին քաղաքակրթությունում ապրեիր, հետևյալներից որում կապրեիր։ Ատլանտիդայում, հին Հռոմում կամ հին Հունաստանում, վիկինգների հետ, թե հնդկացիների հետ, այն Ամերիկայի հնդկացիների մասին է խոսքը, էլի։ Հասկացա։ Հին հնդկացիների հետ։ Օ, կարմրամորթների հետ, հա։ Դա, Rednecks։ Դու քեզ ավելի շատ ինչ ես զգում, շուն թե բորենի։ Շուն։ Օ, շուն։ Շունը սաբականա, չէ։ Ահա, բայց շակալը չի, էլի, ամենայն դեպս։ Այո, հասկացա։ Դու քեզ ինչքանով ես կարևորում ես աշխարում։ Ոչ մի գրամ, մի քանի գրամ։ Դու ամենակարևորն ես, քեզ բոլորը սիրում են։ Մի քանի գրամ։ Մի քանի գրամ։ Այն առաջի տարբերակը գիտեմ, դու ես ընտրել, դրա համար էլ չվերցեցի։ Մնաց մի հատ հարց։ Երջանկության հետ ավելի շատ այս հետևյալ տարբերակներից դու որն ես ասոցացնում։ Գնաց։ Հարմարավետություն, միայնակություն, սնունդ, հաճույք։ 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 Որտեղ ինձ թվում է հաճույքի մեջ են մնացած բոլորը կա։ Ինչ է։ Ինչ։ Լավ, գիտես ով ես դու։ Կզակիս։
Վիրավորանք ես, էլի կենթանի ես ավելի շատ։ Կզակիս։ Կզակիս, հա, կզակիս։ Կեզ ավել ես է տեստը։ Այո։ Ինչ ես դու։ Ես արծիվ։ Արծիվ, հա, արծիվ իմաստուն, նս խորի մաստ, բարձր։ Բույի խելքով արծիվ։ Բույի խելքով արծիվ։ Լավ, վերանորոգումիցդ ինչ կա, ասա։ Վերանորոգումս արագ տեմպերով առաջ է գնում։ Ես դեպի դիմացի տուն։ Չէ, չէ, տամ մեջ է արագ տեմպերով առաջ գնում։ Ես էքստերիեր գրուպից ձերք եմ բերել նոր։ Ավելի շուտ ձերք եմ բերել, չէ, վերցրել եմ տեսականի մի քանի տեսակներ, հիմա իրեր հետ քննարկենք որն է ավելի լավը։ Իրանք ուրեմն լամինատե հատակներ ունեն, բելգիական Quick Step լամինատե հատակներ, որ 3300 դրամից սկսում է եվրոպական արտադրության, շատ-շատ որակով։ Հիմա ես քեզ մի քանի հատ ցույց տամ, ասա որիսի ծաները, ասա որ տարբերակն ես ուզում։ Բայց իրար հետ քննարկենք որ տարբերակը դնենք։ Իսկ սա որ մասն է։ Հյուրասենյակն է թե սենյակներն է, որ մասն է։ Չէ, էսի բանը ninja սենյակները, հյուրասենյակներում էլի էքստերիեր գրուպից են վերցրել, պրես գրանիտ եմ արել։ Հասկացա, ninja սենյակները լամինատ։ Էսի ninja սենյակը։ Այդ առաջինը լավն է։ Ո՞նց էլ չբացեմ։ Հա։ Իսկ դու հենց այդքանն ես վերցրելու, թե մեծերից ես ուզում վերցնես։ Չէ, ես ուզում եմ այսպես էս հովարիմ նման բացեմ ու կպցնեմ միանգամից, այսպես։ Ինձ այս է դուր եկել, այս։ Որն ես, հա։ Այսի։ Իսկ վերցնելու ես այդ։ Հա, լավն է։ Հա, շատ լավն է։ Քիչ չի՞ ես մի հատը։ Չէ, մի բան էլ շատ ակես։ Էսի վերցնեմ, չէ՞։ Այդ վերցու, հա։ Վաղը անպայման կգնամ ուրեմն էքստերիեր գրուպ, դե արդեն աշխատում են, գիտես, իրանց Դավիթ բեկի մասնակցությունը շատ մեծ է։ Հա, արդեն աշխատում է, գնում ես նորմալ հիգիենիկ պայմաններ, ալկոգելը լիքը կա։ Նույնիսկ կարող ես այնտեղ ցնցուղներ կամ մտես մի հատ ցայվես նոր առևտուր անես։ Չէ, լավն է, շատ գեղեցիկ էր իրոք, բավականին զարմացած եմ, Ռոբ, դու ինձ թվում է դու չես ընտրել։ Չէ, ես եմ ընտրել, ես միտես բաներ ասա։ Շնորհավորում եմ քեզ լավ ընտրության կապակցությամբ։ Իսկ հիմա ինձ թվում է ժամանակն է, որ միանանք Սոնային Ռուբենյան։ Ոչ, հիմա ժամանակն է, որ միանանք Գովազդին Ռուբենյան։ Դե ինչ վերադարձան գովազդից, Ռոբերտ եւ ժամանակ, թե որպեսի միանանք Սոնա Ռուբենյանին, ոգևորվեք մի հատ, Սոնա Ռուբենյանն է գալիս։ Եկեք, եկեք զանգարենք։ Սոնա, բարի երեկո։ Այո, բարի երեկո, բարի երեկո։ Գարիկ, այտում գորոցներներ, ճիչերներ։ Սա մեր հանդիսատեսն է, որին դուք չեք տեսնում, բայց դուք զգում եք։ Ես կարող եմ նույնիսկ կպնել, բայց դուք չէ։ Կպիր մի։ Ես են իրանք։ Ես կպին։ Ինչպես եք։ Շատ լավ։ Շնորհակալություն, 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 ուրախ եք, որ Սոնան այստեղ է։ Բայց ամբոս ճիչեր են։ Սոնա ջան, մի հատ պատմի, խնդրում եմ։ Ինչ ես անում ես ինքնամեկուսացման պայմաններում, ինչ ես անում տունը, ինչ համեղ բաներ ես պատրաստում, տունն ես մաքրում, բազմոցն ես լվանում, ինչ ես անում։ Քո ասած ոչ մի կետը չեմ անում։ Ոչ մեկ չգուշակեցի։ Ոչ մի բան չես գուշակեցի։ Բայց որ ասես շարունակել չի կարա, իրա ֆանտազիան այդքան է հերիքում տունը ինչ կարելի անել, արդեն ամեն ինչ արել ենք։ Ես արտնանում եմ, գնում եմ վազելու, գնում եմ մարզվելու, մոտավորապես մի 3-4 ժամ։ Որտեղ ես բայց գնում մարզվելու, հիմա մարզասրահները փակ չեն։ Մարզասրահները փակ են, մոտակա այգիներից մեկն եմ գնում։ Մոտակա մարզադուրսը։ Եմ մարզվում եմ մարզադուրսը։ Մոտակա այգու աբոնեմենտա վերցրե, գնում եմ այնտեղ ամենուր։ Բայց աբոնեմենտը վերցրել եմ։ Վազում ես, թե ինչ-որ հեծանիվ ես վարում կամ… Չէ, վազում եմ, վազում եմ ու իմիջայլոց հաջողություններ ունեմ, իհարկե իմ տվյալներին համապատասխան։ Այդ քանի կիլոմետր։ Քանի կիլոմետր։ Հա, օրը քանի կիլոմետր, օրինակ մեր Արամը, ինչքան գիտեմ, օրը մի 600 կիլոմետր վազում է։ Չի վազում, հեծանիվ է քշում։
Չէ, վազումա, Արամը վազումա Վրաստան հետ է գալի ամեն օր։ Վազելով գնում է Էժան լվացքի փոշի աբերում գալիս։ Սամանից վեց ու գալիս։ Գնում է Սադախլոյից, ընդ է Մարնելույից ման վերցնում գալիս է, էլի։ Ռոբ, ես օրինակ Սոնայի հետ ոնց որ մի 3-4 օր առաջ համերգ ունեցանք, on-line համերգ ունեցանք մեր առաջին տես, ագի շփվեցինք, խոսացինք, իրակի օրն էր, ագի շփվեցինք, խոսացինք, ու ես ինչ հարցեր որ կարող է Սոնային տալ, տվել եմ։ Հիմա դու կարող ես Սոնային հարցազրույց վերցնել, դու հարցեր տաս։ Այո, հարցն եմ։ Սոնա ջան, դից միշտ հետաքրքրել է այդ ձեր խմբի ներանձնային շփումը։ Դու Գարիկը երկու Դավիթները։ Ընդհանրապես շփումը ո՞նց է ձեր մեջ։ Դուք մոտիկ եք իրար հետ իրական կյանքում, թե ուղղակի գործընկերներ եք։ Դա հերոստատիտողների մեզ նման հասարակ հետաքրքրում է։ Ոնց որ կպցրել ես եւ փող ես քերում, թե քեզ համար նա որպես Սա երկուս տեք։ Թե որպես մարդ է նա քեզ համար հետաքրքիր։ Գարիկը շատ լավ մարդ է իրականում, նաեւ գործընկեր, բայց ես վերջերս հասկացա, թե ես հիմնականում այն մարդկանց հետ, ովքեր հետաքրքիր չեն, շատ շուտ հոգնում եմ։ Գործնական հարաբերությունները փողի խաթը եւ առավելևս։ Փողի խաթը նույնիսկ կարելի է տափակ երաժիշտի հետ գործանել։ Չէ, չի կարելի։ Ուղղակի վիրավորում ես։ Սուսմա, սուսմա, չես ցույց տալիս։ Առանձին ինտերվյու անցկացնեմ։ Բայց լսում եմ, որ վիրավորում ես, ստեղ եմ, լսում եմ։ Չէ, իմա ես, ես քո հարցերից հետո ես քեզ պետք է հարցնեմ։ Դուք ինչ հարաբերություններ ունեք, որտեղ ես նոմա ձերը ավելի կրիսական են, քան իմն ու Գարիկինը։ Ես կասեմ անկեղծ, Սոնա ջան, բնավ ես չեմ ցածնի։ Ես Գարիկին օգտագործում եմ իմ շայի համար։ Նրա հայտնիության շղարշը, նրա հայտնիության շղարշի ներքով ես փողեր եմ։ Ես փողեր եմ շփում։ Նրան վերում եք։ Ոնց որ ես այսպես երկրորդ ջուտակ ավելի քիչ հայտնի տղա լինելով երկրորդ ջուտակ ավելի քիչ հայտնի լինելով նրան այսպես ասած թեթև կթում եմ, դրա համար ես նույն հարցը քեզ եմ ասում։ Իրականում մենք շատ լավ հարաբերություններ ունենք գործնական եւ շատ լավ ընկերական հարաբերություն ունենք։ Ոչ միայն ես ու Գարիկը։ Դու մի ասա Ռոբին հետ, ինքը ունակ չի այդ պատկերացնի։ Դու իմանից մարդու ես պատասխանում, որ չի հասկանում այդ ինչ է նշանակում ընկերական։ Գարիկը տանը չի կարող այդ բառը հասկանալ։ Եղել ես Նոր տանը ոնց չեմ եղել։ Նոր տանը։ Իհարկե եղել եմ։ Մենք ընտանիքներով ենք շատ մոտ։ Լավ է։ Ой, մայ, իմա քտի ծարուն կգնա Ռոբին, քեթի չի էլ ընդունում տենց բան։ Քեթի Ռոբը ես վերջին անգամ 5-6 տարի մի տան մեջ ապրել, այն մեր ամենաթեժ ժամանակ, որ վիտամինով բան, ոչ մեկս երբեք չեք եղել իրանց տունը։ Դե վայ ինչ ոչ մեկ։ Լուրջ եմ ասում, կանչի մեջ չեն գալիս։ Ամեն կանչելուց ուրիշ հասցեր տալիս, ոչ կան դեռ։ Լավ չի լինելու, դրա համար էլ չեն գալիս։ Սոնա, բայց դու առասարակ ոնց որ կենտրոնի աղջիկ ես, էլի, դու չես կարողանում տունը երկար նստել, դու պիտի դուրս գաս, գնաս սրճարանները, ամեն զանգելուց տարբեր սրճարանից հեռախոսը վերցնես։ Այ ոնց է հիմա կոմոդ ստացում, որ դու չես օգտվում կյանքի այդ հաճույքներից։ Ինչ ես, դա ինչով ես փոխարինում։ Կարեմ օգտվեմ, չեմ օգտվում, ինչ կարամ անեմ, ոչ։ Ինչով ես դա փոխարինում։ Դրա համար փոխարինել եմ առողջ ապրելակերպով։ Իսկ հիմա եւ որ համեմատում ես, ոնց որ ինչպես ես քեզ զգում, էլի, ավելի լավ ես քեզ զգում հիմա, թե երբ որ իհարկե հիմա, իհարկե հիմա։ Մի հատ հետաքրքիր բան, էլի, ընդհատեմ ձեր զրույցը, ես օրինակ Սոնայի ստորիներից շատ եմ նկատել, որ Սոնան տարբեր երշիկների, բաստուրմաների, ասես վիճինաների օգնությամբ Գարիկին ծաղրում է որպես վեգան։ Ճիշտ եմ, չէ՞ Սոնա նկարը։ Մի հատ այդ բան կար, որ ես խոզապուխտով ապտակում էի Գարիկին, ինչ որ ասպե։ Դու ելես։ Հիմնականում դալինում ա գիտես, երբ գնում ենք, ասես, բայց չեմ նկատել։ Երբ որ գնում ենք հյուրախաղերի, կամ Հայաստանում, կամ Հայաստանից դուրս, եւ բոլորս էլ շատ սոված ենք լինում ու մեզ համար սեղան են պատրաստում, որտեղ Գարիկի համար ուտելու ոչինչ չկա։
Իստե ինքը բուսական է, էլի, մենակ սեղանը կարա ուտի, փայտա էտի բուսականը։ Գարիկի էս սեղանի մասը դատարկա, բան չկա, ուղակի սեղանն է կրծում։ Մեր տեխնիկական ռայդերի մեջ գրվում է, որ Գարիկը բուսակեր է ու պարտադիր պետք է ապահովեն։ Բայց այն դեպքերում, որ Հայաստանում ենք կամ այնպիսի մի տեղ ենք, որ չի աշխատել այդ ռայդերը, այն դեպքերում Գարիկը սոված է մնում ու միայն կանա չի կարող ուտի։ Բայց ես ճիշտ եմ, չէ՞ նկատել, որ հոգու հետ խաղում ես Գարիկի այդ թեմայով։ Հաճույք են ստանում, Ռոբ ջան, հաճույք են ստանում։ Ես մի անգամ որտեղ մի հատ վիդեո եմ տեսել, կլոր են Կրակովյան երշիկով ինչ-որ սենց բան էր անում, բրյդ է, բրյլ է, սենց բան էր անում Գարիկին։ Չափերը տանցար է։ Չէ, լավ, Ռոբ ջան, չէ, ուղղակի թե թեթև քթի տակ չարախնդում ենք նրա առողջ լինելու վրա։ Այս էլ Գարիկ ինչ ասեցի։ Ռոբ, դու գիտես, որ Սոնայինք ունեն շուն, որին երբեք Սոնան չի կպել։ Շունը արդեն երևի 10 տարեկան է։ Հիմա իրան տանն ապրում ու Սոնան երբեք չի կպել, վախենում է ճնից, մոտիկ չի գնացել։ Հիմա որ խնդրենք այսօր կկպտես էքսկլյուզիվ։ Չէ։ Տանն է, չի, ավելի շուտ տանն է, բայց երրորդ հարկում այնտեղ, որտեղ ես երբեք իրան կպնելու հնարավորություն ու շանս չունեմ։ Իսկ դու որ հարկում ես։ Շատ եմ սիրում, հերվից կանգնում եմ, ես հիմա առաջինում եմ, հերվից կանգնում եմ, ասում եմ ձիկ, ձիկ, ձիկ։ Ինչ անունը, ձիկ, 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 ձիկսի, գերմանական անունը, ձիկսի։ Ինչ բանապարոտ է, չգիտի։ Ավչարկայա, Հովվաշուն, հա հայրեն։ Հովվաշուն, հա Հովվաշուն։ Հովվաշուն խելացի նվիրված, որ ինչական ակնհայտ նկատում է, որ տերը իրան չի կպել երբեք, այդ են շուն։ Հա, բայց ու նեղվում է։ Ախր միայն շները չեն, կենթանիներին առհասարակ չեմ կարողանում կպնել, հերվից եմ սիրում։ Բայց դու երբեք առավոտյան այդ շան լպստոցից չես արթնացել, լպից։ Լպիստից։ Չէ, Ռոբ։ Չի եղել որտե՞ս։ Հա, չի եղել, հա։ Դե ինձ թվում է իսիմ, դե տես մեծ տունեն ունենալու գրավականն էլ է դա, էլի, եթե առաջին հարկում դու ես, երրորդում շունը, ութերորդում է ձերոնք։ Ինքը շատ մեծ տուն է, ինչ դու կարաս պրոստը չտենաս սա կյանքում այդ շանը։ Ինձ թվում է, կարող ես չասեի, չիմանալ էր, որ շուն ունեիք։ Հա։ Մորացել է, չէ, բայց ես իրեն շատ եմ սիրում, ուղակի չեմ կարողանում կպնել, կենթանիներին առասարակ, ոչ թե միայն շներին, կատուներին, ահունիքներին անգամ չեմ կարում։ Պարամ, պարամ, պամ, պամ։ Չէ, բայց կենթանիներին չի կարողանում կպնել իրոք, մենակ կարողանում ուտի։ Ой, լավ, հիմա շեղվում է, հա, թեման շեղվում է, հա։ Թեման շեղվում է։ Ես չեմ ուզում։ Չէ, չէ, սպանախով ապտակ է սա։ Չէ։ Իրոք սա ոնց որ քեզ փիփերթեց նա հենց դու, իրոք ապրես։ Ես որպես մսակեր իրոք խոնարհվում եմ այս կատակի վրա, միայն կարում ենա կենթայիներին ուտել, բայց չի դիպչուն, բրավո Գարիկ, իրոք բրավո, տես ես։ Սպասեք, իրոք աշխարի բնակցյան 99… Բրավո, բրավո, ապել։ Ու իրաց էննա, դու կեզ ասպես բրավո, շատ օրիգինալը։ Համաձայն եմ։ Դե ինչ ես առաջարկում եմ, որ մի հատ հետաքրքիր խաղ խաղանք իրար, էլ, ուրեմն տեսեք ինչ եմ կարծում։ Ինչ եմ կարծում չէ, հիշում եք ինչ եմ ձեզ զանգարել խնդրել, որպեսզի դուք բոլորդ պատրաստ գաք, ամեն մեկը ունենակ մի քանի երգ, հայտնի երգ, որոնց բարերը փոխարինել եք հոմանիշներով, կամ եթե բար կա, որ հոմանիշ չունի, գրել եք ուղղակի այդ բարի բացատրությունը, իմաստը։ Իմաստը։ Եվ անուններն են երգի մեջի, ուսամ փոխել եք, նույն անունը չեք թողել։ Եվ այսպես, հերթով գնում ենք, պետքա մեկը ասի, մյուս երկուսը գուշակեն, ով առաջինը գուշակեց, միավորը գնում է նրան։ Դե դու էլ սկսի, քանի որ առաջարկեցիր սկզբից։ Թեթևներից։ Իսկ հաղթողին, պարտվողին ինչ է ստանում հաղթողը, ինչ չի ստանում պարտվողը։ Կմտածենք ինչ լինի, պարտվողը ինչ անի։ Օքեյ։ Ուրեմն։ Կարթագարիկ։ Հա, գնաց։ 365 օր, 365 օր կսղան, կյանքից կհեռանան անուրջներս ամեն մեկը։ Եթե տարիներ, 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 տարիներ կսահեն, մեռնեն երազներ, երազներ։
Ես շուտ ասեցի ավելի։ Սոնան բարերը գիտի։ Կարծում եմ բարերը իմ պատկերը անեղծ կպահեմ օրերում անաստատում օլոր։ Բայց Սոնա ոչ միայն բարերը գիտի, Սոնա 365 օր, 365 օր կսղան։ Սղան։ Դու վատ ես երգում, ես հաղթեցի։ Չէ՞ գար։ Սա երկելու։ Աջ, եթե լավ երգով նաստեղ հաղթում, դու միանգամից առաջի տեղ ընկար, մենք կանգնանք։ Չէ, բայց հավասար ենք ասել։ Հավասար չենք ասել մի վիճի էլ։ Հավասար ենք ասել։ Չէ, Ռոբնա հաղթել։ Բայց ես գիտեի, ուղակի սպասում էի։ Չկա տես բան, մեզ հա ձիկին քսի կտա։ Ով առաջինը ասի։ Բայց մինչև ես լսեք, նոր խոսացեք։ Կարդում եմ։ Ձմրանից հետո է։ Բարեկազմ է։ Գարուն է, սիրուն է։ Այ լավներ։ Բարեկազմ է։ Okay, ուշադիր։ Տիկին, Ստեփան Ծմինդա, աչքովս ընկար, օքսիտոցին արտադրվեց։ Տիկին, ինչ ասացիր? Ստեփան Ծմինդա։ Տիկին Ստեփան Ծմինդա, աչքովս ընկար, օքսիտոցին արտադրվեց։ Օքսիտոցինը արցունք, հա? Չէ, օքսիտոցինը դա քիմիական նյութ է, որ արտադրվում է, երբ որ մարդ սիրահարվում է։ Տիկին ասում են սիրո հորմոն։ Տիկին Նինո Ծմինդա, ինչ ասացիր? Ստեփան Ծմինդա, տիկին Ստեփան Ծմինդա, աչքովս ընկար, օքսիտոցին արտադրվեց։ Հա, Ախլետի Կապուլետի։ Հա, Ախլետի Կապուլետի, տեսա սիրահարվեցի։ Սիրահարվեցի։ Բաղի հետ ոն չէիր գրել։ Բաղը, Բեթհովենը եւ ասենք Վագները։ Հիմա ով ա, Ռոբ, դու ես։ Եթե երրորդ համարի կրծքերով յուր ապրեիր, իմ մասին գլխի կընկնեիր։ Եթե երրորդ համարի կրծքերով յուր ապրեիր, իմ մասին գլխի կընկնեիր։ Յուր ապրեիր, յուր։ Դա երրորդ համարի կրծքերով, բայց։ Բայց կամ ինչա։ Կամ երկրորդ, կամ չորրորդ։ Եթե երրորդ համարի կրծքերով Հա, թե աղջիկ լինեիր, ինձ կհասկանայիր։ Ահ։ Ապրելով։ Լավ, Սոնա, դու ես։ Ես եմ։ Ահա։ Փուչիկն ընկավ սեղանի տակ մի օր գմբ, հնչյունը քո միջիցա, ռիթմը ձայներիցից։ Ալաբալանիցա։ Ալաբալանիցա, ես եմ ասե առաջինը։ Բայց ո՞վ ասեց որ դու։ Ալաբալանիցա, բիթը կասետից, ապա մեր աղբոր երկնա մեր։ Այո։ Մեր բայց ո՞վ ասեց առաջինը։ Ես իհարկե։ Չէ, Ռոբներ, գար։ Հա, Ռոբ։ Ես եմ։ Ռոբ։ Իմա կոերտա։ Ես եմ։ Ո՞վ է, Գարիկնա։ Հա։ Մեկնիր ապրելուտ օրերից հաճույք ստացիր, մեկնիր հայտնաբերիր քեզ նման երիտասարդի։ Հա, գնա կյանքը քով այելի, գնա գտիր քեզ նման ջահելի։ Այո, բրավո։ Այո, բրավո։ Շաունակե։ Հա, գնաց։ Կա մեկը որ ճուզող է, որ մկրատ Միքելանջելոյի տկլոր արձանը կայֆերի մեջ լինի։ Կա մեկը, որ ճուզող է, որ մկրատ Միքելանջելոյի տկլոր արձանը։ Ով ճուզի կտրիչ դավոն լավը լինի։ Արա Դավիդի արձանը։ Միքելանջելոյի Դավիդը։ Միքելանջելոյի տկլոր խուժան արձանը։ Լավներ։ Ես եմ։ Հա։ Ես մեկ ավելի շատ, ոչ թե ոմանիշներ են, այլ հայկական թարգմանություն, այսպես կարելի ասել, բայց ռուսերեն երգի չէ, հայերեն երգից։ Ըհն։ Պատրաստ եք։ Ահա։ Հարգված պարմանի մասնիկ ես դու,
հարգված բարմանի մասնիկ ես դու, քո շապիկը շրջազգեստից բոյովա, քո շրջազգեստը սովորաբար տաբատա։ Լավ տղուփա ես դու։ Լավ տղուփա ես դու։ Լավ տղուփա ես դու, այո։ Քո դամի մնացածը։ Այո։ Ասա գարիկ։ Այո, այո։ Okay, ասում եմ։ Մաքուրոտի ես անհամարոտ ծամերով, զրուցում ես ինձ հետ հաճելի, խոսում են, թե նեղվելուց բենջմինը դարձել է դիջեյ մանդոլինով։ Բենջմինը դարձել է դիջեյ մանդոլինով։ Ասում են դարդի ծրազոն դարձել է աշոք սազով, չէ։ Այո, դուրս եկար շատ երկար մազով, ասում են ստես նազով, ասում են դարդի ծրազոն, բրավո, բրավո Սոնա, են ձենինից մի հատ դուր էլի, հա, բրավո, ես եմ, ապրես, ապրես, այո դու ես, 4 տող ասա, միջև վերջ ուշադիր լսեք նոր։ Okay. Որտեղ էլ որ տեղակայվես Հորքուր ջան, դու դարձիր նրա զինակիցը, ընտիր համախոյի համար բազմապատկած, ապրիլաձև կմատուցի սև այգեպանը։ Ուրելին ես ին բարեկա, դու նրա հետ ընկերացիր, լավ ընկերոջ համար անգամ, բազմապատկած կյանքը գտա Ղարաբաղցին, Ղարաբաղցին սև այգեպանը։ Բրավո, բրավո։ Հիմա դու ես Սոնա։ Հիմա ես եմ։ Մետաղից առարկաներ շտկեմ, մետաղից առարկաներ շտկեմ, վերցրեք, խերով օգտագործեք, շատ մեծ ինտերվալով։ Դանակ մկրած սրեմ, դանակ մկրած։ Ես առաջինը, ես էի սուր գալիս։ Ո՞նց է, որ դու ես առաջինը, ես էի ռոբներ։ Չէ, ռոբ դու էիր։ Ես եմ։ Էլի մինչև վերջ լսեք նոր։ Կեցությունս կես եմ արել, արշակունյաց տոհմի արքա եմ վերափոխվել, յուր գլոբուս ժամանելուն անհամարոտ ակնկալել։ Կեցությունս կես եմ արել, արշակունյաց տոհմի արքա եմ վերափոխվել, յուր գլոբուս ժամանելուն անհամարոտ ակնկալել։ Պապ թակավորն է, պապիկ եմ դարձել, քո աշխար գալու։ Ակյանիս կես դարձել, պապիկ եմ դարձել, քո աշխար գալու։ Ես շատ եմ սպասել։ Սոնան։ Ես եմ, գնաց։ Ապա արագ ձայնեք Դոն Կորլեոնե, եկ միայն քեզ հետ կբռնենք Յարխուշտա։ Քավոր ջան, հե, Քավոր ջան, արի։ Կանչեք Քավոր ջան, արի։ Քավոր ջան, արի։ Առանց քեզ էս քեֆը չի լինի։ Դոն Կորլեոնե։ Առանց քեզ մեկա ոչ ոք չի բարի։ Բարի, հա, ճիշտ է, բայց։ Բրավո, բրավո։ Բա։ Ո՞վ հաղթեց։ Շնորհակալություն ընկերներ, հաղթեց ես։ Չէ, Սոնջա, կամ ես եմ հաղթել։ Չէ, կրվեց ռոբը, չէ։ Չէ, ոս կրվեց ռոբը, 100% կրվել է գարիկը։ Չէ, 100% դու ես կրվել։ Գարիկ ջան, ես էս հաղորդում եսա քեչափով հետ կտամ, ով։ Ահա, հետ կտած կնայես, մինչև հետ տալը դու ես կրվել։ Ռոբ ջան, բայց իրոք դու ես կրվել։ Ես չեմ կրվել, էլ երկուսով մի բավ կարեք։ Սոնջա, մենք պայմանավորվել ենք։ Չէ։ Աչքերի դեմն է հիմա կատարում, ինչ կատարում։ Ով է, ով է կրվել։ Ես ասում եմ ռոբը, արեք քվյարկենք, երեք հոգի ենք, ռոբը 1, ռոբը 2, դու ես կրվել։ Վել ռոբին։ Լավ, պարտվեց ռոբը, և հիմա ռոբը գորում է, ես գարիկի ստրուկն եմ։ Բայց է դրանց ինձ… Պատուհանից գորում է, ես գարիկի ստրուկն եմ։ Բայց մի ռոբե, բայ ես… Իմ ստրուկը քո ստրուկն է, ցավը տանեմ, եթե պետք է չարցապետքա վերցակ ես։ Պատանը բացի ու գորա, ես գարիկի ստրուկն եմ, բարձր։ Բայց ավելա գտնալու գիտեք որ չեմ պարտվել, բայց գորում եմ։ Ես իրոք պարտվել եմ, ես պարտվել եմ, գորում եմ։ Բարձր, շատ բարձր։ Լսվում, հա՞։ Հա։ Ես գարիկի ստրուկն եմ։ Դե ինչ լավ մնացեք եմ միշտ իշեք տանը լայվա, իսկ մենք բոլորը հիմա երգում ենք Նիլի դրուկ,
Не скучай. Не скучай. Я вернусь, ты так и знай. Может, днем, а может, ночью. Роберт Артенин струкнес. Василий Валенсберду. Тенере Макри Энгерджан. Это дук Гасмертун. Вольтеф Гарик и струка дает наивим струкнес. Лев Гарик. Аджолитсон. Test your mind. Donner Leiber!